Հայ-թուրքական սահմանի մասին Հայաստանի արտգործնախարարի հայտարարությունից թուրքական մեդիան զարմացել է, սա Յենի Աքիթի վերնագիրն է Հայաստանից զարմանալի ուղերձ Թուրքիային։ Հայվազյանը երեք ազգային ժողովում ասել է, թե Թուրքիան այլևս որևէ պատճառ չունի Հայաստանի հետ սահմանը փակ պահելու համար։ Դեք շրջափակումը սահմանների փակվելը պայմանավորված էր Արցախում տեղի ստատուս քվոյի հետ, որը փոխվել է ուժի կիրառմամիջոցով։ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է կարգավորել անվտանգության նկատառումով։ Հայվազյանի խոսքի այս հատվածը թուրքական իշխանամետ Յենի Շաֆաքի վերնագրում է։ Հոդվածում ձևակերպումն այսպես է. «Մի երկրում, որտեղ ժողովուրդն ամեն օր գոռում է հրաժարական», արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ Թուրքիայի հետ պետք է հաշտվել։ Թուրքիային անակնկալ ուղերձ Հայաստանից, Թուրքիային անակնկալ կոչ Հայաստանից։ Իրականում զարմանալի է թուրքական մեդիայի այս զարմանքը, որովհետև այդ երկրի արտգործնախարարը պատերազմից հետո առնվազն 4 անգամ ուղիղ տեքստով ասել է, որ Թուրքիան մտադիր է կարգավորել հայ-թուրքական հարաբերությունները։ Վերջին անգամ Չավուշօղլուն ասաց, թե Անկարայում սպասում են Երևանի ուղերձին։ Ermenistan'ın da bu doğrultuda Հայաստանից այդ ուղությամբ կառուցողական քայլերի ենք սպասում։ Խնդիրն այն է, որ Թուրքիան պատրաստվում է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել սահմանը բացելու մասին խոսել նախապայմաններով, որոնցից ոչ մեկը չի բխում Հայաստանի շահերից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։